Երկար տարիներ է, ինչ երգչուհի Արմինկան ընտանիքի հետ բնակություն է հաստատել Միացյալ Նահանգներում։ Երգչուհին մի առիթով սոսցանցի իրեջում գրառում էր արել, խոսելով Միացյալ Նահանգներ տեղափոխվելու պատճառի մասին։ «Ես երբեք անտարբեր չեմ անցել ոչ մի իրադարձության կողքով. Ես չեմ վախեցել խոսել շիտակ, ուղիղ ասել այն, ինչ մտածում եմ, այլ ոչ այն, ինչ շահեկան կլինի ինձ համար, քանզի ատում եմ կեղծիքը. Հենց այդ պատճառով էլ իմ սերնդակից երգիչների մեջ ես եմ դարձել միակ մերժվածն ու լրացվածն արդեն երկար տարիներ. Ես իմ քայլը վաղուց եմ արել, ծախսվելով, չխոնարվելով, չմուրալով, հետևաբար չդավաճանելով ինքս ինձ, փոխարենը կորցնելով այն, ինչ կառուցել էի 2011-ից ապել», անկեղծացել էր երգչուհին։ Հիշեցնենք, որ Արմինկան Միացյալ Նահանգներ է տեղափոխվել դեռևս 2016 թվականին։ Երգչուհի նախքան մեկնելը վաճառել էր Երևանում գտնվող իր անունը կրող գեղեցկության սրահը, որի աշխատանքներով զբաղվում էր նրա քույրը Լուսինեն։ Տարիներ առաջ երգչուհին անսպասելի գրառում էր արել, պատասխանելով բոլոր նրանց, ովքեր իրեն քննադատում են երգերը լքելու և առանց ամուսնանալու երեխա ունենալու մեջ. «Իմ ընտանիքը մայրս է, քույրս, ես ու տղաս, ու այնքանով է հայկական իմ ընտանիքը, որ հայկական ոգին է առաջին տեղում. Իրար մեջքի կանգնած լինելով ու իրար ձեռք բռնելով է հայկական. Աշխարհի յուրաքանչյուր կետում լինելիս հայի ու հայաստանի անունը չփռնովելով ու հայկական. Ընտանիքում իսկական մարդ մեծացնելով է հայկական. Ուրիշին մշտապես օգնելով է հայկական. Մոխրանալով ու կրկին վերածվելով է հայկական. Ոչ մեկի ու ոչնչի ծախելով է հայկական. Ոչ թե առանց պսակվել երեխա բերելով. Ու էլի շատ երկար կարող եմ գրել»։ Գրառումը երգչուհին եզրափակել էր «Որոշ պսակված տղամարդիկ հիմա» հեշթեգով։ Արմինկան խոստովանել էր, որ Հայաստան վերադառնալու մտադրություն դեռ չունի։ Մի անգամ երգչուհի կազմակերպած ինստագրամյան հարց ու պատասխանի ժամանակ հետևորդներից ոմանք հետաքրքրվել են, արդյոք երգչուհին Հայաստան վերադառնալու է և հայրենիքում ապրելու մտադրություն ունի, թե ոչ, ինչինի պատասխան Արմինկան գրել էր. «Դեռ ոչ»։